Հարգելի գործընկերներ, հաջորդ երկընտրանքի առաջ եմ քաղաքական ելույթ եմ մասնագիտական ելույթ, որովհետև թեթև ձեռամբ տարվեց ամեն ինչ քաղաքականացման, փորձեմ այդ երկուսը միասին համադրեմ։ Հիշեցնեմ, որ ոչ այս գումարման, բայց նախկոր գումարման կողմի ձևավորված կառավարության անդամներից մեկը նաև ասել էր, որ քյասիբից մեկա քյասիբի հոտ ա գալու։ Կարող եմ իհարկե անվանական էլ ասեմ, շատ տգեղ արտահայտություն ա եղել և իհարկե չի կարելի մարդու աղքատությունը անպատվել։ Եվ իհարկե գովելի են այն մարդիկ, ովքեր մնացել են Հայաստանի Հանրապետությունում և պայքարել են Հայաստանի Հանրապետության համար, այլ ոչ թե օրինակ հանգրվանել են, ենթադրենք լոսում, լավ, և դա մեր համար շատ զարմանալի էր լոսի քիսոյին պատվի արժանացնելու հանգամանքը, և նա իմ համար անհասկանալի է քաղաքական տուրիզմ եզրույթի ներմուծումը մեր քաղաքական բարարան, որովհետև եթե մարդը գալիս և քվեարկում է, ապա նա պետք է մնա տվյալ երկրում և իր ընտրության հետևանքները անմիջապես զգա իր մարմնի վրա։ Այո, մեքենաներին և դղյակներին չանդրադառնանք, փորձեմ խոսեմ նաև տնտեսության մասին։ Երբ ժամանակին խոսը գնում էր թանկացումների մասին, միշտ հղում էր կատարվում մոնոպոլյաների վրա, սխալ տնտեսական քաղաքականության վրա։ Հիմա էր խոսում ենք թանկացումների մասին, մի անգամից հղում ա կատարվում արտաքին տնտեսական շոկերի վրա և պատմական գների վրա։ Պամպապան ցավում եմ, բայց նավթը պատմական ամենաբարձր կետի վրա չի գտնվում, այսինքն եթե նույնիսկ եթե գնողունակությունը հաշվի չառնենք, ապա մի 7-8 տարի առաջ բարել է $110-ից գոնե բրենդ։ Հա, լավ, լավ, այսինքն բարձրից մեկն է իհարկե, ընդունում ենք, հիմա համեմատությունը Ամերիկայի հետ, այնտեղ քաղաքականությունը մի քիչ ուրիշ ձևի է, բավականին ձախակողմյան տնտեսական քաղաքականություն է վարվում, և դեռ Թրամփի օրոք սկսած այդ մի քանի տրիլիոնանոց փաթեթները բերել են նրան, որ մարդկանց գալի մասը ուղղակի աշխատանքի դուրս չի գալիս, և այդ օգնությունը, որը տրամադրվել է, բավականաչափ բավարարը մարդկանց մինիմալ կենսական, ոչ միայն մինիմալ, այսինքն նորմալ կյանք ապահովելու համար։ Եվ եթե համեմատության համար, օրինակ, մի քանի տարի առաջ գնում էր մեքենայի դիլերի մոտ և ասում էր մեքենա, եթե կանխիկ էր վճարում կամ արագ էր վճարում, քեզ զեղ չէր տալիս, այսօր, որ գնաս մեքենա առնես, ինքը քեզանից պրեմիում կուզի, որովհետև ուղղակի աշխատողներ շատ քիչ կան և աճը շատ մեծ է, այսինքն բարեկեության ազդեցությունը բավականին պարզ է այդ ամենի մեջ, մոտ բարեկեության անկում մենք ունենք։ Ես իմ այլընտրանքային ուրեմն վերլուծությունները անելու փոխարեն ուղղակի հղում կատարեմ պետական բյուջեի նախագծի վրա, որտեղ սեղ սպիտակի վրա գրված է, որ աշխատավարձերը նվազել են։ Այսինքն մարդկանց կենսապայման, կենսամակարդակը ընկել է, դա ես չեմ ասում, կառավարության բյուջեի նախագիծն է։ Այսինքն պետք չի փորձել պրոբլեմները պայմանավորել միայն արտաքին գործոնների հետ։ Հիմա կարտոֆիլի օրինակը բերվեց։ Դրա համար օրինակ շատ երկրներ ճգնաժամի ժամանակ արգելեցին իրենց երկրից պարենի արտանում։ Կարտոֆիլը առաջին անհրաժեշտության ապրանքը։ Եվ եթե կարտոֆիլի գինը այսօր պետք է բարձրանար այսքան, որ շատ մարդիկ նույնիսկ չկարողանան կարտոֆիլը արտադրեն, պրոբլեմ ունեն, հետևում կլ էր ուղղակի սահմանափակել կարտոֆիլի արտանումը, մանավանդ որ այն գինը, որով կարտոֆիլ արտանողները կարտոֆիլ գնել են գյուղացիներից, արտադրողներից, համարը չի տարբերվում այն գնից, որը կար նախորդ տարին, այսինքն այժմ գնել թանկ վաճառել են, և դրա պատճառով առաջացել է դեֆիցիտ, այսինքն այդ դեֆիցիտը թույլ չտալը, դա ու կառավարությունը կարող էր անել, անկախ նրանից, թե ձեթի գինը կամ զեյթունի ձեթի գինը ինչքան է դարել և Հունաստանը կամ չգիտեմ Իսպանիան և էլով կա, Իտալիան ինչքանով են ձեթի գին արտանում կամ ծախում կամ նավթի ինչքան է թանկել։ Մյուս խնդիրը, որը ես ուղղակի ցավոք սրտի չկասեցի գրանցվել պարոն Մանուկյանին հարց տալու համար, հիմա եթե դժվար չլինի, ուղղակի պիտի խնդրեմ։ Տեսեք, կենտրոնական բանկը ունի իր գործառույթները, գնաճը, զսպելը։ Դրա համար կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացրեց։ Դա վերաֆինանսավորման տոկոսադրույքը, որ բարձրանում է, բնականաբար տնտեսական աճը դանդաղում է։ Դա տրիվիալ տնտեսագիտությունն է։
Հիմա եթե տնտեսական ակտիվություն, տնտեսական աճը պետք է դանդաղի, որովհետև ինֆլյացիան էլ շարժվելի բարձր մակարդակի ասել, եթե 750 միլիոն դոլար պարտատոմսերով չհավաքվեր և մակրո մակարդակի վրա չմցվեր տնտեսություն, և դրամը արժևորվելու փոխարեն շարունակել արժեզրկման տենդենսը, ապա կտեսնենք, թե ինչ մակարդակի կասնենք։ Ուրիշ խնդիր է, որ դա իհարկե մյուս կողմից խփում է նրան, որ մեր արտանունքներն են թանկանում և մեր արտաքին շուկաներում մեր մրցունակությունն է անկնում։ Հիմա այս պայմաններում, երբ Կենտրոնական բանկը բարձրացնա վերաֆինանսավորման տոկոսադրույքը, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բյուջեի նախագծում գրում է, որ մենք ունեցել ենք տնտեսական պոտենցիալի նվազում, երբ հույսը դնում է արտաքին ներդրումների վրա այն պարագայում, երբ արտաքին ներդրումները թե ուղղակի, թե ընդհանրապես էական անկում են արձանագրել, այն պայմաններում, որ արտաքին հատված ներողություն մասնավոր հատվածի կողմից հիմնական միջոցներում ներդրումները կազմել են հնայի ընդհանրապես 0.6%-ը, պատմական մինիմումը, աննախադեպ մինիմումը, ինչի հիման վրա է, օրինակ, կառավարությունը 7% տնտեսական աճ արձանագրում։ Չեմ խոսում տեխնիկական այնպիսի մանրուքի մասին, ինչպես այդ գրաֆիկի, հավանականությունների բաշխման գրաֆիկի խիստ էկլեկտիկ մեկնաբանությունը, որովհետև ուղղակի այդ գրաֆիկի նկարին նայում ես, ընդեղ 7% չի երևում։ Տպարությունը, որ քաղաքական 7% հայտարարությունը եղել, այմա ստիպված են բյուջեն 7%-ը գրեն։ Այսինքն, ձեր կարծիքով այդ տնտեսական աճի կանխատեսումը իրական է, թե ոչ, որովհետև Կենտրոնական բանկը վերջիվերջին իր այլ ընտրանքային կանխատեսումն է ներկայացնում։ Եվ արդյոք միայն կապիտալ ներդրումները բարձրացնելով, ունենալով կապիտալ ներդրումների թեր կատարման հետագից, արդյոք դուք բավարար եք համարում պետական միջամտությունը, տնտեսությունը գոնե 7%-ով ավելացնելու համար, կամ տնտեսական աճը ապահովելու համար, որովհետև եթե մենակ ճանապարհ ենք ասֆալտապատում, ընդունում եմ դրական բանը, բայց այդ ճանապարհը ենթադրաբար ինքը աճիքի համար չէր, որ մարդիկ լավ մեքենա քշեն, մեքենան չկոտրվի, այստեղ թանկ մեքենաների մասին արձագանք եղա։ Նրա համար, որ բիզնես օգտագործի այդ ճանապարհը, գնա այն չոր միտեղ ներդրում կատարի, այդ ճանապարհը պետք է դեռ կառուցվի, հետո բիզնեսը պետք է այդ ճանապարհով գնա և ներդրում կատարի, այսինքն ունենք ժամանակային, ոնց որ կառավարության ընդհանրապես ուրեմն 142 L որոշման մեջ էր օգտագործում, lag-ը կա, լավ, այսինքն ժամանակային տարբերությունը կա։ Համար հարցը սերի ձևակերպեմ, ուղղակի կխնդրեմ, որ ձեր ամփոփիչ ելույթում ուղղակի անդրադառնանք նրան, արդյոք այդ 7% ներդրումը բավարար է, ներողություն, 7% տնտեսական աճը իրատեսական է, թե ոչ, ինչ ներքին գործիքակազմ կա, որը Կենտրոնական բանկը չի օգտագործում գնաճը զսպելու համար, որ ամեն ինչ չբարդենք մենակ արտաքին աշխարհի վրա, և արդյոք պետական միջամտությունը, պետական քաղաքականությունը բավարար է տնտեսական աճ ապահովելու համար։ Շնորհակալություն։